որ հայ մարդ գալիս է ձիձևնագապերտ, համեստորեն խոնարհապար իր հոգու բարդքը տալու մեր անմար, անմեր նահատակների հիշադակին, սա հայ մարդուց, ընդհանրապես մարդուց խոնարհելու, խոնարհվելու պահ է և ուրիշ ոչ մի բան, մնացածը այն ուխտը, որ մենք ունենք մեր պատմության առաջ, մեր նահատակների առաջ, դա մշտապես կա, բայց դա և այս օրվանով է պայմանավորվում և ընդհանրապես ամեն օրով է պայմանավորվում այս մասին այս կանը։ Պարոն Ենիկոմշյան, արդյոք հայկական պետականությունն այսօր այն ուժն ունի, որ կարող է համաշխարհային հասարակությանը պարտադրել, պատժել Թուրքիային դնել շրջանակների մեջ, որպեսզի այլևս չկրկնվեց հասարակությունները։ Նախ ցավոք մենք հասել ենք այնպիսի մի գետի, որտեղ մենք պետք է մեզ հարց տանք, արդյոք այսօր մենք ունենք բարի իսկական առումով հայկական պետականություն, թե ոչ։ Սա այդպես հրետորական հարց չէ, ես կարծում եմ, որ մենք շատ լուրջ պատճառներ ունենք այդ հարցադրումը մենք մեզ տալու և ինքնիշխանության, գերիշխանության, հա, երկրի գերիշխանության իմաստով և նաև պետականությունը ներքին հասարակության, ժողովրդի, ազգապնակչության ինքնավստահությունով է պայմանավորվում և այսօր մենք ցավոք մենք գիտենք, որ մեր ժողովրդի ներսում չկա այդ հավատը երկրի պետականության նկատմամբ, ժողովրդի մեծ մասի կողմից և հետևաբար նման պայմաններում և արդակին և ներքին առումներով, երբ չկա այդ նվազագույն անհրաժեշտը, մենք որքանով կարող ենք հայկական պետականության մասին խոսել, դա արդեն հարցական է։ Երկրորդը, պետականություն լինի կամ չլինի այսօր, ձեր հարցը, որ դուք տվեցիք, դա շատ իհարկե շատ կարևոր հարց է, բայց ցավոք պիտի ասել, որ այսօր դրանից առաջ ուրիշ հարց կա։ Ես էլի ոչ թե իրավիճակը ողբերգական ներկայացնելու առումով չէ, որ դա ասում եմ, ուղղակի ասում եմ այն իմաստով, որ մենք բոլորս գիտակցենք արդյոք այսօրվա մեր իրականությունը ունակ է պահպանել այսօրվա Հայաստան երկիրը Արցախի հետ միասին, այսինքն երբ ասում եմ Հայաստան, Արցախն էլ ներառում եմ։ Եթե մենք ունենք այդ հարցի դրական պատասխանը, ես ձեր տված կոնկրետ հարցի պատասխանն էլ կարծում եմ, որ դրական կլինի, այսինքն եթե այս հայկական իշխանությունը կարողանա ապահովել այսօրվա հայկական Հայաստան երկրի անվտանգությունը, բարեկեցությունը, ժողովրդի բարեկեցությունը, վստահությունը և ինքնավստահությունը երկրի այսօրվա և վաղվա նկատմամբ, նման մի երկիր, նման մի պետականություն կկարողանա նաև մեր պատմական անմոռանալի խնդիրների առումով հայտ ներկայացնել, բայց այն իշխանությունը, որ չի կարող դա ապահովել, արդեն ձեր կոնկրետ հարցի պատասխանը բնականաբար բացասական է կլինի։